Երևանի կենտրոնում գրեթե ամենուր ֆրանսերենն է հնչում։ Մեր հայոց լեզվի և ֆրանսերենի միախառնությունը այսօրերին տեսանելի և լսելի վկայությունն է եղբայրության, բարեկամության, որը առկա է Հայաստանի և Ֆրանսիայի ժողովրդների միջև դարեր շարունակ։ Ֆրանկոֆոնիայի շաբաթին իհարկե Հայաստանում են նաև ֆրանսահայ գործիչները, Ֆրանսիայում հայկական կառույցների ղեկավարները և հայ համայնքի ներկայացուցիչները։ Այստեղ է նաև Ֆրանսիայի հայկական ընկերությունների համակարգող խորհրդի նախագահ Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանը, ով նաև Ֆրանսիայի նախագահի գլխավորած պատվիրակության անդամ է։ Նրան էլ այս րոպեներին հյուրընկալել ենք մեր հեռուստատաղավարում, բարի երեկո, պարոն Փափազյան։ Նախ ցանկանում եմ լսել ձեր կարծիքը, թե Հայաստանի համար ինչպիսի արդյունք կունենա ֆրանկոֆոնիայի այս գագաթնաժողովը Երևանում։ Բարև ձեզ, նախ համոզված ենք, որ Հայաստանի համար մեծ շանս է, որ հոս տեղի ունենա ֆրանկոֆոնիայի այդ գագաթնաժողովը, որովհետև բզդիկ մագմն է, գա դասնյակ երգիրներ, աստեցություն ունեցող աշխարի մեջ, և ուրեմն Հայաստանը երկու տարի պիտի նախակայ ուրեմն ֆրանկոֆոնիան, և պիտի կարողանա զարգացնել իր դնդեսական գաբերը այս երգիրներու հետ, մշակույթային, և ընդհանրապես գաբերը երգիրը երգիր, այսինքն։ Հետո պետք է նաև ուրեմն իմանալ, որ Շարլ Ազնավուրի մահը ուրիշ արժեք դված է նաև ֆրանկոֆոնիայի ժողովին, անշուշտ ի նպաստ Հայաստանի, անշուշտ ի նպաստ հայ ժողովրդի, և մեծ համագրանքով ներգա են այդ բոլոր երգիրները Հայաստանի մեջ։ Ուրեմն մեծ առիթ է, չէ փախցնել, որովհետև մեկ անգամ դերի ունենա, և ուրեմն շատ լուրջ գործ ունի կառավարությունը Հայաստանի, արդագարգ գործոց նախարարը և Սփյուռքի օժանդակությամբ։ Պետք է որ կազմակերպվենք, որ այս երկու տարիները օգտագործենք։ Երկրներ կան, որոնց հետ Հայաստանը այդպես առնչություն է ունենում ղեկավարների հետ, զուտ ՄԱԿ-ի հովանու ներքո, և ֆրանկոֆոնիան հնարավորություն է տալիս նաև այդ երկրների հետ, ինչպես դուք եք նշում, նաև գործակցությունը, ինչու՞ չէ, նաև բիզնես ոլորտում զարգացնելու։ Ֆրանսիայում այսօրերին Երևանում տեղի ունեցող այս գագաթնաժողովին հետևում են վստահեմ, բայց ինչ չափով է դա։ Չէ, կարծեմ, որ իսկապես պատմական մոմենտ մնի հայ ժողովրդի համար, ընդհանրապես ոչ թե միայն Հայաստանի ժողովրդի համար, բայց բոլոր ազգի համար, հայ ազգի համար, որովհետև Հայաստանը կրետե կդառնա այս երկու օրերու ընթացքին աշխարհի կետրոն, կրետե, չճապազանցնենք, բայց շատ կարևոր ուրեմն մասը, և ասիկա պետք է օգտագործենք, այսինքն մեզի համար շատ կարևոր է մեր նաև պաշտպանելով, որ Թուրքիան և Ադրբեջանը երբեք մաս պիտի չգազմեն ֆրանկոֆոնիային, ուրեմն այս առավելությունները չեն ունենալ։ Մենք պետք է սա օգտագործենք լուրջ քաղաքական մեր նպատակները հետապնդելու համար։ Նաև ուրեմն այսօր ֆրանսիայի նախագահին հետ էինք, ուրեմն անշուշտ որ Արցախի հարցը ուրեմն սեղանի վրա է գած, անշուշտ որ ցեղասպանության հարցը, Թուրքիո հարցը սեղանի վրա է գած, չկա միայն այսինքն ֆրանկոֆոնիայի կապված հարցերը, ասիկա նաև լոբինգի մոմենտ է Հայաստանի համար։ Ֆրանսիայի նախագահի խոսքը գագաթնաժողովում իհարկե առավել քան ազդեցիկ էր և տրամաբանված էր, այսպես ասեմ, նա ընդգծել է ֆրանկոֆոնիայի հիմնական գաղափարը և նպատակը, գագաթնաժողովի ընթացքը դուք ինչպես է գնահատում և ֆրանսիական պատվիրակության մեջ ինչ եք լսել ընթացքի վերաբերյալ։ Ընդհանրապես շատ մեծ համակրանքով է գազենք նախագահի օտանավով, այսինքն և առիթ ունեցանք 4.5 ժամվա ընթացքին Տեյրեն հետ, Էմանուել Մակրոնին հետ, թե արդակին գործոց նախարարի հետ, թե մշակույթային նախարարի հետ, թե երեսփոխան պատգամավորներ և այլն բոլորին հետ շփվելու առիթ ունեցանք, և գրնամ ասել, որ Հայաստանը ու հայ ժողովուրդը, Հայտադը և Սփյուռքը ուրեմն մեծ համագրանք վայելեն Ֆրանսիայի կողմէ ընդհանրապես, և ասիկա արդյունքն է դասյակ դարիներու աշխարհանքի ֆրանսական Սփյուռքի կողմէ, և երբոր Հայաստանի թիվանակիտությունը, բեդությունը և Սփյուռքը նույն ուղղությամբ գերտան, անպայման այսին հաղթական գելլե հայությունը, և ասիկա կարևոր է։
Հայաստանի վարչապետի եւ Ֆրանսիայի նախագահի միջև հանդիպումներին, որ հետևում ենք, ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ այդ հանդիպումները ակնհայտ ջերմ են եւ նույնիսկ այսպես ձևակերպեմ ընկերական մթնոլորտում, իսկ այդ ընկերական մթնոլորտը ինչ է տալիս Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացման ներկայիս փուլին։ Գիտեք, Ֆրանսիայի նախագահը շատ հետաքրքրված է ուրեմն Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակի մասին, ուղղակի մեզի հարցուց, այսինքն որ ինչպես դերի գունենա ներքին քաղաքական կյանքը, ինչ զարգացում ունի այս կառավարությունը, վարչապետը ինչպես հաստատվի երկրի մեջ, նաև մյուս ուժերու հետ, այսինքն հետաքրքրականի, որովհետև աբակագա գերդելու Հայաստանի հետ եւ Ֆրանսան, որ շատ լավ գժանշնա կարուտը, ֆրանսական հայկական սպյուրքը, նաև գուզե իմանալ, եթե հայկական սպյուրքը, ուրեմն եւ նոր կառավարությունը ինչ են հարաբերությունները, ինչ տեսակ հարաբերություններ ունին, որովհետեւ մենք վերջիվերջո ֆրանսացի ենք, ֆրանսա, ֆրանսացի քաղաքացի ենք, եւ իրեն համար կարևոր է իմանալ, եթե մեր հարաբերությունները նոր վարչապետի հետ օքեյ են, թե ոչ։ Այսինքն հարցում մնա, որ քանի անգամ գրկնեց մեզի 3 եւ այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Փարիզ այս վերջին այցի ընթացքում նա լրագրողներին ասել էր, տեղեկացրել էր, որ Փարիզում հանդիպել է Դաշնակցության Սփյուռքի կառույցների ներկայացուցիչների հետ, սակայն հետո արդեն Դաշնակցության հանրային կապերի գրասենյակից որոշակի ճշգրտում եղավ, որ նա իրականում հանդիպել է ձեզ հետ։ Այս պարագայում իրականում ակնարկի արվում, որ Հայաստանի գործադիր իշխանությունը իդեմս նաև վարչապետի հանդիպում է Դաշնակցության Սփյուռքի ներկայացուցիչների հետ, սակայն որոշակիորեն շփումները Հայաստանի կառույցի հետ ավելի նվազ են։ Այսպես կարող ենք հասկանալ։ Ոչ, եւ գուզեմ ես հստակ լինել, Դաշնակցությունը մեկ գուսակցություն է, Դաշնակցությունը միասնական է, միագամ է եւ ունի կառույցներ։ Այսինքն ես որ հանդիպեցա ուրեմն վարչապետին, բյուրոյի, դաշնակցության բյուրոյի ուրեմն հավանությամբ հանդիպեցա եւ ինքը երբ որ ինձի հանդիպեց, Սփյուռքի դաշնակցության հետ չհանդիպեց, ինքը հանդիպեց դաշնակցության բյուրոյի, այսինքն ներկայացիչի հետ, եւ այդպես ես ներգրավացա եւ շատ հստակ է իրեն համար։ Չի գա դարբերություններ, դաշնակցությունը մեկ գազմագերբություն է, մեկ գուսակցություն է։ Գրնան դաշնակցության մեջ դարբերությունները լար եւ ասիկա բնական է, այսինքն երբ որ նյութը սեղանի վրա գուկա, գրնանք վիճարգում ունենալ, գրնանք դեբատ ունենալ, գրնանք համացան չլալ եւ ասիկա առողջ է, այսինքն նշանակի է, որ դաշնակցությունը առողջ գուսակցություն մնե, որ ներքին ունի ներքին ժողովրդավարություն, ներքին դեբատներ, մինչև որ հասնի եզրագացությամբ, եւ այս եզրագացությունը հավաքականության սեփականությունը գտարցնենք անպայման։ Ես գտնամ փոքրամասնությունը լալ եւ դեբատի շու հետո ես պաշտպանեմ մեծամասնության ուրեմն գարձիկը կամ ընտագարագը։ Այսինքն ասիկա շատ կարեւոր է, չգա այսուն Սփյուռքի դաշնակցություն եւ Հայաստանի դաշնակցություն, գա դաշնակցություն։ Երբ որ խոս կառնենք, դաշնակցության անունով խոս կառնենք։ Մեկ այլ առիթով էլ վարչապետ Փաշինյանը նշել էր, որ դաշնակցությունը դա բազմաշերտ կուսակցություն է։ Դա ինչպես հասկանում։ Բադասխանեցի, այսինքն ունինք դարբերություններ եւ բնական է, եւ ասիկա մեր հարստությունն է, այսինքն որ դաշնակցությունը ներգայ է 40 երկիրներու մեջ, ասիկա առավելություն մնի հայ ժողովրդի համար, առավելություն մնի նաև Հայաստանի համար։ Գնշանագե որ չմորնան, որ դաշնակցությունը եղած է եւ գմնա անբաշտուն ճիվանակիդություն, լրացուցիչ ճիվանակիդություն Հայաստանի համար։ Դաշնակցության բայկարները միշտ ինոբաստ հայ ժողովրդի համար, միշտ ինոբաստ հայտադի համար, ասիկա շատ հստակ պետք է լինա բոլորին համար։ Ուրեմն մենք երբ որ ներգային բոլոր աշխարի մեջ գզորացնենք այսն հայկական գողմը, ասիկա պետք է որ հստակ լինի, հետո որ դարբերություններ կան, աշխարհ որ դարբերություններ կան, եւ ասիկա առողջ է, մեկ ցևով չեն գրնար մտածել 40 երկիրներու մեջ, բայց ինչ որ կարևոր է նաեւ այն է, որ եզրագացությամբ մեկ որոշումի կհասնենք։
Շնորհակալություն պարոն Փափազյան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հեռուստայի տողին հիշեցնեմ, որ մենք այս րոպեներին հնարավորություն ունեցանք հարցեր ուղղելու Հայաստանում գտնվող Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանին։